Շնորհակալ եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության Շիրակի մարզի ակտիվի հարգելի ներկայացուցիչներ, նախ ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ուզում եմ իմ բացման խոսքը նվիրել հետևյալ հարցին՝ արձանագրելու համար անհրաժեշտությունը խոսելու այն մասին, թե ինչ է մեզ հետ տեղի ունենում, որովհետև իմ գնահատմամբ շատ կարևոր է արձանագրել, թե ինչ է մեզ հետ տեղի ունենում և ես, օրինակ, այս խնդրի, այս հարցի պարզաբանմանը շատ ժամանակ եմ տրամադրում, որովհետև էլի եմ ասում, հասկանալի է, որ այն ինչ որ մեզ հետ տեղի է ունեցել և շատ իրավիճակներ և իրադրություններ պետք է արձանագրել, որ դրանք ցնցում են մեզ համար և պետության առումով են ցնցում և մեզանից յուրաքանչյուրի համար անհատական առումով են ցնցում, բայց շատ կարևոր է հասկանալ, թե ինչ է տեղի ունենում և ինչու։ Երկու օր առաջ, երեք օր առաջ, ազգային ժողովում մի հարց ու պատասխան տեղի ունեցավ, միջև որը տեղի ունենալը, կարծես թե միտքը ձևակերպված չէր, բայց այդ հարց ու պատասխանը կարծում եմ, գոնե ես առաջարկում եմ այդ տարբերակը քննարկելու համար, երբ պատգամավորներից մեկը իր հարցի մեջ օգտագործեց, ասեց պատմական Հայաստանը, ես էլ արձագանքեցի, ասի գիտեք ինչ, ես պատմական Հայաստանի վարչապետը չեմ, ես իրական Հայաստանի կամ ես Հայաստանի վարչապետն եմ, եւ ես ձեզ ուզում եմ կիսել այդ միտքը, որ իմ կարծիքով տեղի է ունենում հետեւյալը, շատ ցավոտ անցում է տեղի ունենում մեր առաջին հերթին մեր մտքերում, ինչ որ առումով նաեւ ֆիզիկապես անցում է տեղի ունենում պատմական Հայաստանից դեպի իրական Հայաստան։ Եվ այս պրոցեսի հետ, որպես Հայաստանում կառավարող ուժ, մենք պետք է առերեսվենք, այս պրոցեսը պետք է հասկանանք, և այս պրոցեսի մասին մենք պետք է նախ ինքներս մեզ հետ մեր մեջ խոսենք, և խոսենք մեր ժողովրդի հետ, որովհետև նախ պետք է գնահատենք, բայց ուզում եմ ասել նաև, որ սա նոր երևույթ չէ, և պատմական Հայաստանից իրական Հայաստանի անցման այդ պրոցեսը նկարագրել է առաջին, գոնե առաջիններից մեկը, կամ իմ իմացության մակարդակը գուցե այնքան չի, որ բոլորին հիշեմ, Եղիշե Չարենցը իր երկիր նահերի վեպում։ Երբ 2022-23 թվականի ամանորյա ուղերձում ես հիշատակեցի երկիր նահերի վեպը, դրա հետ կապված շատ քննարկումներ եղավ, ասելով հենց ռազմավարության և պրոցեսները ճանաչելու իմաստով շատ քննադատություններ եղան, ասին այդ Չարենցի նիհիլիստական գործի վրա հղում անել է ինչքանով ալուրդ, բայց հետո տեղն ունեցավ ահասարսուրբ մի բան, ըստ էության Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցավ ճշգրիտ այն, ինչ որ նկարագրված է Չարենցի երկիր նահերի վեպում։ Դա նույնիսկ սարսափելի է, թե ինչ ճշգրտությամբ տեղի ունեցավ այդ ամեն ինչը, բայց դա այս պրոցեսը մեր պատմական պատասխանատվությունն է, և մենք պետք է դրա հետ առերեսվենք, բայց պետք է նաև ըստ էության վերաբերմունք ձևավորենք այդ պրոցեսի նկատմամբ։ Հետևյալն է, կա երկու մոտեցում, մոտեցումներից մեկը հետևյալն է, որ մենք բոլոր հնարավոր ձևերով դիմադրում ենք պատմական Հայաստանից իրական Հայաստան դեպի իրական Հայաստան անցում։ Այսինքն մենք ասում ենք, չէ, մենք չենք ուզում դա մեզ համար անընդունելի է, և այն մյուս տեսլականը, պատմական Հայաստանի տեսլականը, ես հիմա չեմ ուզում մանրամասնեմ, էլի ասածը ամբողջությամբ և բոլոր մանրամասներով չի արտահայտում իմաստը, բայց քանի որ ուզում եմ նաև այս խոսքը հրապարակվի, նաև հաշվի առնելով քաղաքական, միջազգային որոշ նրբություններ, ես ուզում եմ սենց պայմանական տերմինաբանության մեջ տեղավորեմ, որ հետ կարգի այլ մեկնաբանություններ և ռեակցիաներ չլինեն։ Առաջինը մոտեցումն է նա, որ մենք չենք, ընդունելի չի դա մեզ համար, և մենք բոլոր ռեսուրսները կամ անհրաժեշտ ռեսուրսները կամ եղած ռեսուրսները դնում ենք դրան դիմադրելու համար։ Երկրորդ մոտեցումը այն է, որ մենք դա համարում ենք պատմական անհրաժեշտություն, ի վերջո պատմական Հայաստանից անցումը իրական Հայաստանի, արձանագրելով Հայաստանի Հանրապետությունը մեր կառավարության պատասխանատվության գոտի և զբաղվելով Հայաստանի Հանրապետության, այսինքն ապահովելով
մեր երկրի եւ մեր ժողովրդի հոգեբանական անցումը պատմական Հայաստանից իրական Հայաստանի կառավարելով եւ ապահովելու համար իրական Հայաստանի անվտանգությունը, բարեկեցությունը, տնտեսական զարգացումը եւ երջանկությունը։ Իմ ընկալումը եւ գնահատականն այն է, որ մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Եվ ընդ որում ես նաեւ նկատում եմ, եւ դա ակնհայտ է, մեզ օրինակ շատ են ասում, որ որոշակի մեր մոտեցումները, մեր որոշ դրվակներում մեր խոսույթները, մեր ասացները փոխվում են ժամանակի հետ եւ ժամանակի ընթացքում, եւ կա այդպիսի բան։ Ես երեկել քաղաքացիական պայմանագրի խմբակցության հետ հանդիպման ժամանակ ես հարցը բարձացրի, ասի իրոք կա այդ երևույթը եւ մենք պետք է այդ երևույթին առարեսվենք։ Հիմա ի՞նչ ասա։ Սա արդյոք անսկզբունքայնություն է, սա արդյոք քաղաքական անողնաշարություն է, սա արդյոք դիմադրողականության բացակայություն է, եւ բնականաբար այդ հարցը մենք ինքներս մեզ տալիս ենք, եւ իմ պատասխանը ոչն է, դա ընդամենը քաղաքականության որդեգրում է փլուզվող աշխարհում Հայաստանի Հանրապետությունը նոր պայմաններում առավել մրցունակ դարձնելու։ Իսկ դա հնարավոր է արտաքին եւ ներքին վերափոխումների միջոցով։ Այսինքն, եթե մենք գտնվում ենք մի հարթության մեջ եւ այդ հարթությանում տեկտոնական պրոցեսներ են տեղի ունենում, եթե մենք ծանր, դժվար որոշումների արդյունքում ճկունություններ ձեռք չենք բերում, մենք կոտրվում ենք, այսինքն կոտրում ենք ամբողջը, եւ իմ տրամաբանությունը եւ իմ առաջարկը, իմ մտածումը եւ իմ քննարկը, որ մենք այսօր փորձենք այս թեման քննարկել, դրանում է։ Մեր իմ ընկալումը հետեւյալն է, որ եթե դիտարկենք, ընդ որում էլ լավ է մեր միջալոց, սա շատ կարևոր եզրակացություն է, որովհետեւ մենք Երևանում տեղի ունեցող նախաձեռնող խմբի ֆորմատով մի քանի անգամ, երևի 2-3 ամիս քննարկել ենք հետեւյալ հարցը, թե որն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը այս նոր իրադրության մեջ, փոփոխվող իրադրության մեջ, որն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը եւ որն է մեզնից յուրաքանչյուրի առաքելությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ։ Եվ անկեղծ ասած, այն նախորդ շրջանի քննարկումների արդյունքում պատասխանների մի քանի տարբերակներ եղել են Սևանին, բայց դրանցից որը մեկը տենց ինձ խորքի մեջ համոզիկ չի թվացել, բայց այն պատասխանն է, որը հիմա կառաջարկեմ, դրանում էլ լիարժեք եւ ամբողջապես համոզված չեմ, որովհետեւ ինչպես ասացի, այդ միտքը նախորդ հարց ու պատասխանի հետո սկսեց խմորվել, եւ ես ուզում եմ առաջարկել այդ ձևակերպումը ուղղակի քննելու եւ քննության համար։ Մեր առաքելությունն է առաջնորդել եւ ապահովել մեր ժողովրդի, մեր պետության անցումը պատմական Հայաստանից իրական Հայաստան եւ ապահովել այդ իրական Հայաստանի երկարաժամկետ ինստիտուցիոնալ զարգացումը, որովհետեւ ես կարծում եմ, որ եթե մենք այդ ընտրությունը չկատարենք եւ պատմական Հայաստանը լինի մեր գործողությունների հիմնական մոտիվացիա, ես վախենամ, որ շատ մեծ կդարձնենք հավանականությունը, որ իրական Հայաստանը նույնպես կդառնա պատմական։ Ես չեմ ուզում սրել հարցերը, բայց ես նաև ուզում եմ սրել հարցերը, սրել քննարկելու նպատակով, սրել, որպեսզի մենք հարցի կարևորությունը զգանք, որովհետև այս վերջին շրջանի քննարկումները ինձ լիարժեք հասկանալի են եւ ընդունել են եւ ընդդիմության կողմից եւ հանրության կողմից, բոլոր կողմերից։ Ինձ մտահոգում է մի բան, ինձ մտահոգում է, որ այդ քննարկումների հիմքում դրվող մոտիվացիան երբեմն պատմական Հայաստանի ընկալումն է եւ պատմական Հայաստանի քաղաքացի լինելու ընկալումն է, որը իմ կարծիքով, որը եկեք խոստովանենք, ինքը այնպես չի, որ մեզ օտար է, անընկալելի է, կամ մենք դրա մեծ առնվազն չենք եղել, մեծ հավանականությամբ մենք շարունակում ենք դրա մեջ լինել, բայց հենց առաջնորդության նպատակը հետեւյալն է, որ երբ որ
պետությունը կանգնած է տրանսֆորմացիայի կենսական առաջնորդության համար, քաղաքական առաջնորդությունը հենց դրանում է, որ դու կարողանաս փոխվես եւ փոխես, որտեւ եթե չփոխվես, չես փոխի։ Եվ սա է թերևս մեր քաղաքական առաքելությունը, եւ ես կուզեի, որ այս մտքի շուրջ մեր քննարկումը լինել, որը շատ կարևոր տեսական գործոն է։ Իհարկե, մեր միակ նպատակը տեսական քննարկումները չեն, բայց մեր բազմաթիվ գործընկերներ կվկայեն, որ ես միշտ էլ կուսակցության գործունեության համար կարևորագույն հանգամանքներից մեկը համարել եմ գաղափարական պատրաստվածությունը, թե մենք հասկանանք, թե ինչ ենք անում եւ ինչու ենք անում։ Եվ շատ կուսակցական միջայլոց հարցեր, որոնք ձգվում են, քննարկում են եւ չեն լուծում, իմ կարծիքով նաեւ այս հիմքը ունեն։ Երբ որ գաղափարական մակարդակում մենք մեր գաղափարները չենք զարգացնում, մենք մեր գաղափարները չենք թարմացնում եւ նորացնում, եւ այդ գաղափարական բացերի արանքում առաջանում են նաեւ պրակտիկ խնդիրներ, որը իմ կարծիքով գաղափարական ընդհանրություն արձանագրելու պարագայում էականորեն ավելի հեշտ կլուծվեն։ Հարգելի գործընկերներ, սիրելի ընկերներ, ես հետեւաբար այսօր եկել եմ այդ մտքով, իմիջայլով ձեզ ամեն մեր նախաձեռնող խմբի հավաքներին գնալիս, փորձում եմ ինչ-որ նոր ասելիք ասել, որովհետև եթե մանրամասն մեր այս հանդիպումները տեսադրվում են, հրապարակում են, եթե հիմա էլ բոլորին դրան հետևում են, եթե մենք գնանք բոլոր տեղերը նույն բանն ասենք, ըստ էության պրոցեսը կդառնա անհետաքրքիր եւ անիմաստ, եւ այսօր ես եկել եմ այս մտքով, եւ ուրախ կլինեմ, եթե դուք քննեք, քննարկեք, քննադատեք այդ միտքը, եւ մենք իրար հետ գանք ընդհանուր եզրակացության։ Շնորհակալ եմ։